Մայիսի 27-ին ոստիկանության պետ Վայեղազարյանն ընդունեց Հայաստանում Հնդկաստանի արտակարգ վելիազոր դեսպան Գիշան Դանդեվալին։ Վայեղազարյանը բարձր գնահատեց Հնդկաստանի դեսպանության եւ Հայաստանի ոստիկանության միջև ձևավորված արդյունավետ համագործակցությունը։ Նա հույս հայտնեց, որ այս հանդիպումը նույնպես կխթանի փոխհամագործակցության զարգացմանը։ Գիշան Դանդեվալը շնորակալություն հայնելով Գերմը ընդունելության համար խոսեց արկա համագործակցության եւ դրա զարգացման հերանեկարի մասին։ Արտակարգ եւ վելիազոր դեսպանը շնորակալություն հայ անության հնդիկ քաղաքական գործիչ եւ հոգեւոր araշնորդ Մահաթմա Գանդիի արձանի հետ կատարված դեպքին արագ արձագանքելու եւ կատարողին հայտնաբերելու համար Վայ Ղազարյանը նշեց, որ ոստիկանության araştնային գործառույթներից է ապահովել ինչպես Հայաստանի, այնպես էլ այլ պետությունների Հայաստանում գտնվող քաղաքացիների անվտանգությունը։ Հանդիպմանը քննարկվեցին փոխադարձ հետաքրություն ներկայացնող այլ հարցեր։ Մայիսի 19-ի երեկոյան Դիլիջանի ոռոգապահակետային ծառայության դասակի ոստիկանները տեղեկություն ստացան, որ Դիլիջանի Հակոբջանյան փողոցում մի խումբ անձինք վիճել են։ Այդ ընթացքում մասնակիցներից մեկը հrazenով գрақոցներ է արྩակել։ Դեպքի վայրում ողնած օպերատիվ քնչական խմբերը տարածքի զնության պայմաններում հայտնաբերեցին 9 մմ տրամաչափի բանձի, պարկուճներ առնանման բանձ, հետքեր եւ այլն։ Նույն օրը Դիլիջանի քնչական բաժնում քրեական գործ հարուցված խուլիգանության բանձ, ու ապօրինի կերպով բա� զենք ձեռքբերելու՝ իրացնելու հատկանիշներով հարուցված քրիական գործի շրջանակներում դիլիջանի ոստիկանները ձernարկեցին միշար կոոպերատիվ հետախոզական միջոցառումներ՝ բարձելով միջադեպի մասնակիցների ինքնությունն ու բնակության վայրերը։ Զուգահեռ իրականացเวցին նաև քնչական գործողություններ։ Ոստիկանության քնչական կոմիտեի եւ դատախազության ծառայողների համատեղ աշխատանքի արդյունքում հաստական տվյալներ ձեռք բերվեցին, որ ապորինի հrazenով գրակոչներ նարցակելը Երևանում բնակվող 39-ամյա մի տղամարդ։ Հետագա միջոցառումների շնորհիվ մասնակից ցների մի, մի մասը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց Դիլիջանի բաժին, որտեղից ներգրավված էին դեպքի նախաքաննությունը վարող մարմինն։ Մասնակիցների մի մասնել այդ թվում գրակոչներ արྩակելու մեջ կասկածվող տղամարդը դղ իրավապահների ներգրավան բացատրական աշխատանքի շնորհիվ։ Նա հետը ելել էր նաև ցորարանային համարով մակարովատ արճանակ, որը նախնական տվյալներով հանցագործության գործիքն է։ Նշանակվել են փորձաքննություններ՝ միջադեպի մասնակիցերից մի քանիսը կallանավորվել է հարուցված քրեական գործի նախաքաննությունը շարունակվում է։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների պաշտպանության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով Անցյալ տարի հոկտեմբերին Գեղարքունիքի մարզի Սարոխան Գյուղում բնակարանային գողության փորձ էր գրանցվել։ Պատուհանով մտել էին տուն, սենյակները տակնո վրա անելուց հետո գողանալու հարմար բան չգտնելով հեռացել։ Ոստիկանության Գավառի բաժնի ցարայողներն օպերատիվ կառավարման կենտրոնից այս մասին տեղեկանալով մեկնել էին Սարոխան և Դեբկի վայրի զննությունից հետո հետախուզական միջոցառումներ սկսել։ Քրիական հետախուզների հետևողական աշխատանքի շնորհիվ Դեբկի ծամիցներան ստեղեկություններ ստացվեցին, որ գողության փոր Բնակիչ։ Գեղարքունիքի մարզային վարչության եւ բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ մայիսի 25-ին կասկածվող ներկայացած ոստիկանության գավառի բաժին եւ տվեց խոստովանական բացատրություն։ Պարզվել Բա է հոկտեմբերի վերջին նա նույն եղանակով սարոխանյուղի մեգայլ տնիցել էր փորձել գողություն անել, բայց դարձյալ հարմար բան չգտնելով հեռացել էր։ 20-ամյա յերիտասարդը ներգրավվել է Գեղարքունիքի մարզային քնչական վարչություն։ Հանգամանքները պարզվում են հարուցվածքիական գործի նախաքննությունը շարունակվում է Մայիսի 13-ին ու 24-ին Հայանտար պետական ոճարևտรายն կազմակերպության Գյումրիի Անտարտընտեսությունից ոստիկանության Աշոսկի բաժնի գրություններ են ստացվել, որ անտարտընտեսության աշխատակիցները ստուգումների ժամանակ հայտնաբերել են ընդհանուր 369 հատ հատված ծառ։ Անհայտ անձ կամ անձին Կապորինի հատել էին տարբեր տրամաչափի սոջենիներ։ Աշոսկի բաժնի ծառայողները օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ աստական տվյալներ ձեռք բերեցին, որ անտարտընտեսության տարածքից սոջեն ու 83 tsarra hatel e baj gyugi bnakič 62-am yami tğamart isk 286 hat arpeni gyugi bnakič 57-am yami tğamart voronk haytnabervecin hetagra mijotsarunnerov ašotski vostikanere haytnaberetsin naev hatvat tsarreri mi massa nšanakvel e aprankagitakan portsakhrnutyun hangamanknere parzvumen Մայիսի 25 25-ին ոստիկանության Թալինի բաժնի ցարայողները հարուցված քրյական գործի շրջանակներում խուզարկություն իրականացրին Արագածավանյուղի 46-ամյա բնակչի տանը եւ օժանդակ շինություններում։ Տանտանիքից հայտնաբերվեց պոլիէթիլենային դողրակով դեղնականաչավուն չորացված զանգված պլաստմասե շշի կտորներ, դեղնականաչավուն զանգվածի հետքերով։ Կանեփանման չորացված զանգվածով ծխախոտի դուփ պլաստմասե տարայում աճեցված կանեփի բույս, բացի այդ տնամեր ցողամասից ծիրավապահները հայտնաբերեցին կանեփի եւս 17 Ըստ անտիրոջ հայտնաբերված իրենն է կանեփնիկն է ցանել մշակել պլաստմասե տարաներում ռուսական զանգվածից թմբրամիջոց պատրաստել իր օգտագործման համար նշանակվել է դատանյութագիտական եւ դատատոքսիկոքիմիական փորձակնություններ հանգամանքները պարզվում են Մայիսի 26-ին Ոստիկանության Վաղարշապատի բաժին քրիական հետախուզներն օպերատիվ տեղեկություններն իրացնելով Էջմիածին քաղաքի Անդրանիկի փողոցից թմրանյութ ողնելու և օկտագորցելու կասկածանքով բաժին Բերման յենթարկեցին Երևանի բնակիչ նախկինում դատապարտված 43-ամյա մի տղամարդու։ Նրան անznական խուզարկությամբ հայտնաբերվեց փայլատի թերյա 2 փաթեթ սպիտակ բյուրեղանման զանգվածներով։ Ըստ Բերման յենթարկվացի հայտնաբերածը թմրանյութ է։ Նշանակվել է դատաքիմիական փորձակրություն հանգամանքները բարձվում են։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռը